Ձեր քննարկմանն եմ ներկայացնում արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքում եւ նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերը։ Այս փոփոխությունները պայմանավորված են այն հանգամանքով, որ ինչպես մեր իրավական համակարգը, այնպես էլ կարելի ասել ամբողջ աշխարհի իրավական համակարգը պատրաստ չէր այնպիսի մարտահրավերի, ինչպիսի համավարակն է, եւ համավարակը այս դրսեւորմամբ այն իր հերթին առաջ է բերել մի շարք միջոցառումների իրականացման անհրաժեշտություն, որոնք օրենսդրությամբ կարելի ասել կամ հաշվի առնված չեն եղել, կամ հաշվի են առնված, սակայն օպերատիվության եւ ավելի արագ արձագանքման տեսանկյունից որոշակի խնդիրներ են առաջացնում։ Պետք է նաեւ նշեմ, որ Հազգային ժողովի կանոնակարգ օրենքի ժամկետային որոշակի սահմանափակումների արդյունքում մենք չկարողացանք հանձնաժողովի նիստ հրավիրել եւ իրականացնել այն փոփոխությունները, որոնք առաջարկել է պետաիրավական հանձնաժողովը, պետաիրավական հանձնաժողովի падգամավորները։ Այնուամենայնիվ իմ ելույթում կնշեմ հատկապես այն կետերը, որոնք փոփոխված են լինելու առաջին ընթերցումից հետո, հաշվի առնելով падգամավորների առաջարկները։ Այսպես, պետական կառավարման համակարգի եւ կառավարչական իրավահարաբերությունների, ինչպես նաեւ իրավական որոշակյության սկզբունքի համատեքստում առաջարկում է հստակեցնել պարետի եւ պարետատան դերը, կարգավիճակը, պարետի կողմից ընդունվող ակտերի բնույթը։ Սահմանվել է, որ արտակարգ դրություն հայտարարելու մասին որոշմամբ սահմանված լինելու դեպքում վարչապետը կամ փոխվարչապետը կարող է հանդես գալ որպես պարետ, ով իրականացնում է արտակարգ դրության իրավական ռեժիմը ապահովող ուժերի եւ միջոցների միասնական ղեկավարումը, համակարգում է կիրառվող միջոցառումների իրականացումը, ինչպես նաեւ միջոցառումներին կարող է ներգրավել նաեւ այլ պետական մարմինների։ Ընդ որում, նախագծով սահմանվել է, որ իր լիազորությունների իրականացման ընթացքում պարետը կարող է ընդունել ակտեր, որպես համապատասխանաբար վարչապետի կամ փոխվարչապետի կողմից ընդունված ակտ, այդ թվում նաև ենթաօրենսդրական նորմատիվ ակտեր։ Բացի այդ, նախագծի տեքստում կառավարության որոշմամբ նախատեսված լինելու դեպքում պարետը ստեղծում է պարետատուն, որպես իր խորհրդակցական մարմին։ Սակայն, ինչպես նշեցի, պետաիրավական հանձնաժողովի մեր հարգելի գործընկերների առաջարկների հիման վրա որոշել ենք սֆիքսել, որ կառավարության որոշմամբ պետք է պարետատունը ստեղծվի, իսկ պարետը կարող է անհրաժեշտության դեպքում սահմանել պարետատան գործունեության կարգ։ Հաջորդը, մի շարք դեպքերում իրավիճակին օպերատիվ եւ արդյունավետ արձագանքելու անհրաժեշտությունից ելնելով գործող սահմանափակումների ներքո հստակեցվել են որոշ միջոցառումներ, օրինակ ուսումնական գործընթացի կազմակերպման եւ իրականացման սահմանափակումները, տրանսպորտային միջոցներով տեղափոխվող ուղևորների քանակի նորմավորումը եւ այլն։ Նախատեսվել է նաև համաճարակով պայմանավորված արտակարգ իրավիճակի հիմքով հայտարարված արտակարգ դրության դեպքում անձի անձնական ազատության իրավունքը սահմանափակելու հնարավորություն, համաճարակի տարածումը կանխելու նպատակով։ Ընդ որում, դա բխում է և Սահմանադրության 76-րդ և 27-րդ հոդվածներից, և մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին Եվրոպական կոնվենցիայի 5-րդ և 14-րդ հոդվածներից, որոնք նախատեսում են անձնական ազատության իրավունքի սահմանափակման հնարավորություն արտակարգ դրության ռեժիմում ընդհանրապես, ինչպես նաև անձնական ազատության սահմանափակում հենց կոնկրետ հանրության համար վտանգավոր վարակիչ հիվանդության տարածումը կանխելու նպատակով։ Սահմանվել է, որ անձնական ազատության իրավունքը կարող է սահմանափակվել արտակարգ դրության պայմաններում կիրառվող միջոցառումների իրականացման համար ներգրավված մարմինների կողմից տրված գրավոր կամ բանավոր կարգադրությամբ։ Հարկ է նշել, որ վարչարության իմունքների և վարչական վարույթի մասին օրենքը այս առումով սահմանում է երաշխիք, որ բանավոր վարչական ակտը հասցեատիրոջ բանավոր կամ գրավոր պահանջով ենթակա է հետագա գրավոր ձևակերպման։ Բացի այդ, սահմանվել է սահմանափակման ենթակա անձի իրավունքը տեղեկացված լինելու սահմանափակման պատճառների մասին և տեղեկացնելու իր իրավունքների սահմանափակման մասին նաև իր նախընտրած անձին։ Արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքի 11-րդ հոդվածը և վարչական դատավարության օրենսգիրքը տվյալ դեպքում ապահովում են անձի դատական պաշտպանության իրավունքը։ Այս մասով առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ դրույթը որոշակի փոփոխության կենթարկվի, ելի մեր գործընկերների առաջարկի հիման վրա, անձի ազատությունը կսահմանափակվի գրավոր կարգադրության հիման վրա, իսկ եթե հանգամանքներից ելնելով հնարավոր չէ ապահովել տվյալ պահին գրավոր ձևակերպում, ապա բանավոր կարգադրության պայմանով, որ սերմ ժամկետում գրավոր կարգադրությունը
կհետևի։ Նշենք, որ նման կարգավորումներ կան նաև այլ երկրներում, Միացյալ Թագավորություն, Իռլանդիա, ԱՄՆ-ի միջազգային նահանգներ եւ այլն։ Հաշվի առնելով այն, որ ժամանակը սպառվեց, երկու կարճ կարգավորում եմ ասեմ, նախատեսել ենք պայմանով միջոցառումների իրականացման հնարավորությունը, այսինքն միջոցառումը իրականացվի ոչ ամբողջությամբ, այլ որոշակի պայման կիրառելով, նախատեսվել է նաև հստակեցվել է կառավարության կողմից աջակցություն տրվելու հնարավորությունը, նախատեսվել է նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքում փորձակնության չենթարկվելու պահանջ, բացառություն փորձակն պետական փորձակնություն իրականացվելու պահանջից, ինչպես նաև անցումային դրույթներով հստակեցվել է, որ պարետը եւ պարետատունը շարունակելու են գործել արդեն նոր կարգավորումների տրամաբանությամբ, իսկ պարետի կողմից ընդունված ակտերը կշարունակեն գործել որպես փոխվարչապետի համապատասխան իրավական ակտեր։ Շնորհակալություն։